Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, հաջախաբատում ճառեր երկրորդ ճառից։ Գատարյալ է հայրն անձամբ եւ զորութիամբ, գիտութիամբ եւ իմաստութիամբ, առաջチュությամբ եւ բարերարութիամբ եւ իր ամեն ինչն անձին իսկութիամբ ունի։ Գատարյալ է որդին անձամբ եւ զորութիամբ, գիտութիամբ եւ իմաստութիամբ, առաջチュությամբ եւ բարերարութիամբ և իր ամեն ինչն նանսկեսբ էութիանք ունի կատարյան է եւ սուրբ հոգին անզամբ եւ զորոությամբ գիտութիամբ եւ իմաստութիամբ առարջութիամբ եւ բարերարութիամբ եւ իր ամեն ինչն նանսկեսբ մշտընդ генераվութիամբ ունի մի էստվածութիան եւ ամփոփ իսկութիան բնութիونه մի առարջութիան եւ մի բարերարութիւն մի տերութիւն եւ մի զորութիւն և այլ տեղից չկա парքին ներմուծում եւ հավելում ամս կեսպ երրորդության մեջ նա է բոլոր բարիկների աղբյուրը եւ նրանից են բոլոր արարածներին բաշխվում արարչության բոլոր պարկերները որի զբալերարությամբ հոգով եւ ճշմարիտ վարթապետությամբ խորինում Խնամում եւ սնոցում է Երևելի եւ աներեւույթ Արարածներին եւ առաջնորդում դեպի իր արխայությունը եւ փարքը նրանց ովքեր հավատում են նրան եւ սրբություն գործում Աստծո երկեգով սուրբ սրտով եւ անկեղծ հավատքով ինչպես եւ գրված է Այսպես ընդունեցին հավատքի խոսքը Եվ դուք այսպես հավատացեք Ամենասուրբ Երորդությանը, Արարիչ Աստծուն եւ ստեղծող Տիրոջը, եւ նրա կենթանարար լույսով եւ սուրբ ցիրով իր անջար արքայական ջրանգորդները դարձնում եւ հորդորելով հիշեցնում խոստացած անպատում պարգեւների մասին, որոնք միշտ պահվում են հավատով եւ ցիրով նրան ապավինացների համար։ Արարիչ արարչության սիրո պատճառով ստեղծեց բոլոր Երևելի եւ աներևույթ Արարածներին ոչ թե իր աստվածության համար արարեց այլ որ Երևան նրա փարքը որ Արարածների միջոցով ճանաչվելով տեսանելի է լինում անմարմիններին եւ մարնաւորներին ինչպես ոչինչ չի, չի վերցնում կենթանի էակներից այլ կենթանություն է տալիս նրանց ինչպես աչքը լույս ճունի այլ լույսից է լուսավորվում եւ տեսնում իրը այնպես տերն է Տերնը կյանք տալիս եւ լուսավորում իր մտավոր եւ բանավոր արարածներին եւ բաժանում նրանց շնորներն այնպես ինչպես որ կամենում է թեպետ եւ շնորների զանազանություն կա սակայն աստված նույնն է որ գործում է ամեն ինչ ամեն ինչում և հրեշտակներին եւ մարդկանց պատվեց իշխանական կամքով որเปզի Փառավորեն բարեգործ Աստծուն որ ոչնչից ստեղծեց նրանց եւ սուրբ գրքով ուսուցանեց բարեպաշտության հանգամանքները որเปզի կարողանան խույս տալ ճարից եւ կատարել բարին եւ դարձյալ նորոգվել փարքից փարք այս բաների մեջ է Երևում Աստոսերը մեր հndեպ քանզի մեսհամար արարած երկինքը եւ երկիրը եւ նրանցում գտնվող արարածներին եւ այսպիսի խնամքով ցույց տվեց իր սիրո բարերարությունը նույնպես լ արարածները ճշմարիտ սիրով հավատով հույսով եւ պատվիրանապահությամբ պետք է մտենան աստծուն եւ նա բարգեւատույելինում որպեսի ամեն ինչում գողանալով նրա барьեր առնանքի համար նաև ճշմարտության խոստովանողներ եւ դավանողներ լինենք եւ հնազանդ լինենք Տերությանը հաճելի արարքինության ջանքերում նեղության եւ անդորի մեջ միշտ անկախ մնանք առստված սիրոց ամենայն ծբութիանք հոգեւոր եւ մարմնավոր հարատեւութիանք նկատի ունեմ

Ոստի լրանք դատarchive-ան միտքունից եւ հետեւենք քին ու նոր կտակարանների խրատներին քանզի ես եմ ասումեի Աստված եւ չկա այլ մեկը որ պատմի իրավունքների մասին քանզի նրանովենք ապրում շարժվում եւ կանգ նրան լսենք եւ նրան ապավինենք որ բրկոմը մեզ ամենտեսակ ըտանգից եւ տանում երկնքի արխայություն արդ եկեք ворթյակներս եւ լսեք ինձ եւ ձեզ կուսուսանեմ ጢրոջ երկյուղը ասվում է Հագմոսերկության մեջ որ բոլորին հնազանդությանը կոչում հոգեւոր օրենքներին եւ որովհետեւ ով պահում է իմ պատվիրանները ասում է Տերը նա է ինձ սիրում եւ ով սիրում է ինձ կսիրվի իմ հոր կողմից եւ կգանք ու կօթևանենք նրա մոտ in specie an jersey of 65 Սուրբ Ներսես Շնորհալի՝ Թուղթ ընդհանրականից Զինվորներին Աստղարկի խոսենք նաև զինվորներից դասերի մասին, որ իշխանությունների ու պետությունների եկենտակա նախևառաջ դες հիշեցնում ենք արաքելական խոսքը որ պատվիրում է ամեն ինչում հնազանդվել Ձեր Տերերին ծոցադրաբաշ մի ծարայեք որպես մարդահաճուներ այդ սրտի մի ամբությունությամբ որպես աստծм քանզի նա ասում է Տերն է հաтуցողը ասինքան նա ով հավատարմությամբ է ծարայում նրան որի իշխանության տակ է թեև նրանից ինչ որ զրկանք գրի Թող չտերտմի, քանզի Աստված է որ հատուցում է նրան բարիքների փոխարեն ըստ իր ուղիղ վաստակի։ Իսկ նա ով նենգություն անի խոսքով կամ գործով իր ጢրոցյան ձի կամ նրա ամրոցի կամ ունեցած կեհանդեպ, աստուն կանի այդ նենգությունը եւ ոչ թե մարդուն, եւ Աստուծ պիտի ընդունի իր ճարիքների հատուցման վրեժը։ Այդպիսին ներժված է հավատքից եւ անհավատներից էլ ավելի չար է քանզի նրանք թեև ճշմարիտ հավատքից եւ աստուծո օրենքներից մոլորված են բայց իրենց տերերի նկատմամբ հավատարմությունը եւ մտերմությունը հաստատուն են պահում իրենց հոգում Ինչ ասենք քրիստոնեայ իշխանների մասին նրանց նկատմամբ միամտություն եւ սեր պետք է ունենալ թե հայտնապես եւ թե ծածուկ Իսկ եթե Քրիստոնյան այլազգի իշխանության ներքո է եւ նրա պարքերից է կերակրվում եւ հանդերձավորվում, նույն հավատարմությունը պետք է ցույցաբերի նրա նկատմամբ եւ առանց նենգության ծառայի։ Կանսի, երբ Պողոս Արաքյելը գրում էր թե цаրաներ հնազանդ յեգ է ձեր տերերին, цаրաների տերերը ոչ թե Քրիստոնյա էին, այլ գրաբաշտ մեծրանով հայտնապես ցանկացավ հետանոստերին ցույց տալ քրիստոսյաների ճշմարիտ օրենքը թե մեր օրենքներով ատելի է ጢրոճյան դępնենցությունը եւ սիրելի հավատարմությունը որเปզի չլինի թե քրիստոսյաներից մեկին նենգության մեջ տեսնելով հայոյանքով խոսեն մեր օրենքի եւ հավատքի մասին եթե ձեր ծերերը ձեզ որևէ գործի վերակացու կարքեն եւ կամ որևէ բան տնորինելու ուղարկեն Արդարութիամբ եւ իրավունքով վարվեք հպատակների հետ։ Անխղճորեն եւ անիրավաբար որևէ մեկին մի նեղեք։ Անկարեկից հոգով մի զրպարտեք որևէ մեկին, դահիճների օրենքով հндеզց գալով նրան ցարաճ, եւ ձես հրամայվածից ավելի մի վերծրեք ըստ ծուրտ մկրտի խրատի, այլ գոհացեք ձեր <th>շակով։ Ողորմութիամբ ու սիրով վարվեցեք բոլորի հետ որպեսի դուք եւս ողորմություն գտնեք Աստծոց։ Ձեր ողորմությունը պատճեր թողչլինի, որ արհամարեք Աստծոց օտափիրանները եւ անհնազանդ գտնվեք Ձեր հոգեւոր առաջնորդներին, որոնք ձեզ խրատում են Աստծոց օտափիրանները բաղել, կամ Սուրբ բախքը անորինաբար լցարեք կամ աղքատների ունեցվածքի ապշտակություննո, անմեղարյան հեղումը մեղք չհամարեք։ Կան զիբացի ընդհանուր պատերազմի մեջ գործված սպանություններից, որոնք թակավորների հրամանով են լինում, ձեր բոլոր գործածների համար Աստված ցանրու անաչեր դատաստանով հաշիվ պիտի պահանջի ձեզանից։ Նաիֆ, ձեզ համար սահմանված րոջից դուրս Աղ հայրներից անիրավաբար եւ բռնութեամբ ապշտակվածի կամ ձեր երի ինչքերից գողացածի դիմաց դատաստանի օրը լիովին պիտի հաճուցեք Հասարակ ժողովրդից առավել պետք է դուք վախենակ Աստծոց եւ նրա պատվիրանները պահեք քանզի ամենժամ ճշմարիների ծրի դեմ եք պատերազմում հետեւաբար մարդնական զենքերից ավելի հավատքի զենքերով զբարազմենք այսինքն աստվածប៉աշտությամբ արթարութիամբ սրբոցիամբ պախկով աղոտկով եւ ողորմութիամբ որเปզի պատերազմներում աստված լինի ախոյանը եւ թշնամիներին հալածի ծեր արքեվից